Arm Games-ի նախկին մասնակիցներից մեկը եւս հանգրվանել է աստղերի թիմում։ Խոսքը երգիչ Րաֆֆի մասին է, ով տպավորվել էր առաջին եթերաշրջանում իր վայրի, նույնիսկ կոպիտ խաղով։ Եւ եթե շատերդ կհիշեք, որ եզրափակչում նա Հյուգոյին հրելով, բառիս բուն իմաստով, ֆիզիկապես հանեց աթոռի վրայից եւ նստեց նրա տեղը, ինչի հետևանքով Հյուգոն լքեց եզրափակիչը եւ պարտվեց։ Եւ Րաֆֆը այնքան էր վախեցրել իր թիմակիցներին, որ երբ որ նա պարտվեց, շատերն անգամ ուրախացել էին։ Արե մեռա։ Այս անգամ չի բերի։ Ռաֆո մի պապ, ինչպիսի ցնցում է, մասնակիցները ցնցում են։ Րաֆֆը ներկայումս ակտիվ ստեղծագործում է։ Նա գրեթե ամեն ամիս նոր երգ է թողարկում։ Վերջերս նա կենտրոնացել է ռուսական շուկայի վրա, այդ պատճառով էլ նրա երգերի զգալի մասը ռուսերենով են։ Ի դեպ, երգերի հեղինակը հենց ինքն է։ Я не идеал, но а ты идеальная. Слева дьявол, ты справа моя идиллия. Անշուշտ Րաֆֆը ուժեղ մրցակից է, նա վստահաբար պայքարելու է հաղթանակի համար եւ կարծում եմ շատ մոտիվացված է գալու այս եթերաշրջանին, ուստի նրա հաղթելու հավանականությունը ես գնահատում եմ 10-ից 10, առավելագույնը։